Թումանյան, Դիլիջան, Տաթև, տասնյակ համայնքների փոխարեն 3 խոշոր փունջ կամ շրջան կփոխվի արդյոք այս համայնքների վարչատարածքային քարտեզը պարզ կդառնա մայիսի 17-ին։ Ինչ են մտածում հաղարծինում, գոշում ու թեղուտում այս մասին։ Եթե խոշորացավ, չգիտեմ, ինչ ուշադրություն կդարձնի խոշոր համայնքը այս փոքր համայնքներին։ Տեղեկատվության պակաս կա։ Գյուղերը որևէ տարածքային կառուցվածքային փոփոխություն չեն կրելու եւ գյուղացին մի թղթի համար հարևան գյուղ չի վազելու, հանգստացնում է տարածքային կառավարման մասնագետը։ Հարցազրույց հրապարակում։ Խոսքը միայն եւ միայն կրկնում եմ, ապարատի կենտրոնացման մասին է։ Բնակիչը իր վրա բացի լավից վատառումով ոչ մի բան չի ստանում։ Հրապարակում քննարկելու ենք, թե ինչպես են խոշորացվելու համայնքները եւ ամենակարևորը ինչու է դա անհրաժեշտ։ Բարի երեկո։ Սրանք այսօր ամենաշատ հնչող հարցերից են։ Ինչու է կառավարությունը գնում համայնքների խոշորացման, կփորձենք հասկանալ միասին։ Մինչ այդ առաջարկում եմ դիտել փոքրիկ տեղեկանք, թե ընդհանրապես ինչի մասին է խոսքը։ Կառավարության որոշմամբ մայիսի 17-ին Լոռու, Տավուշի եւ Սյունիքի մարզերի 7-ական համայնքներում կանցկացվեն տեղական հանրաքվեներ։ Պարզելու համար, թե բնակիչները համաձայն են արդյոք, որպեսզի այդ համայնքները միավորվելով ստեղծեն մեկ փունջ, համապատասխանաբար Թումանյան, Դիլիջան եւ Տաթև կենտրոններով։ Համայնքների խոշորացման այս հայեցակարգը կառավարությունը հավանության էր արժանացրել դեռ 3.5 տարի առաջ։ Իսկ այս 3 միավորումները, եթե իհարկե հանրաքվեով տեղի ունենան, կլինեն առաջին փորձնական փնջերը կամ շրջանները։ Գյուղապետարանի փոխարեն համայնքները կունենան վարչական ներկայացուցիչ կամ ներկայացուցիչներ, կախված գյուղի բնակչության քանակից, ով ըստ էության կապահովի գյուղի կապը պետական տարբեր կառույցների հետ։ Բացի նրանից, յուրաքանչյուր բնակավայր կունենա ընդհանուր համայնքային ավականիում իր ներկայացուցիչը։ Ավականին արդեն կընտրվի ըստ բնակչության թվի։ Քանի որ խոշորացված համայնքային փունջը ունենալու է 1 ընդհանուր բյուջե, այդ ավականին էլ կորոշի, թե ինչպես ծախսել այդ բյուջեն։ Իսկ համայնքների խոշորացումը տեղի կունենա ըստ նպատակահարմարության։ Այս ամենի հետ միասին բարեփոխումը տեղի կունենա միայն այն պարագայում, եթե տվյալ համայնքների բնակիչները տան դրա համաձայնությունը։ Եվ այսպես, ինչու են խոշորանալու համայնքները եւ ինչպես է դա տեղի ունենալու ամենակարևորը, այս հարցերին պատասխանելու է Աշոտ Գիլոյանը, ով ներկայացնում է տարածքային կառավարման նախարարությունը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գիլոյան, նախ կխնդրեմ շատ պարզ, ամենապարզ հարցին պատասխանեք. Ինչու է անհրաժեշտ այս խոշորացումը, եւ ենթադրում եմ, որ դուք գիտեք, որ դա հիմնականում դժգոհության ֆոնին է լինելու, որովհետեւ մեր գյուղերը միմյանցից շատ տարբեր են։ Որքան հարևան, այդքան տարբեր, նույնիսկ ամենասուր անեկդոտները, որպես կանոն, հարևան գյուղերը իրար մասին են պատմում եւ հանկարծ պետք է միավորվեն։ Որն է նպատակը։ Սիրո պատասխանեմ, նախ շնորհակալություն ձեռնված հնարավորության համար։ Ես, որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, մի փոքրիկ անդրադարձ անենք մեր այսօրվա գործող վարչատարածքային բաժանմանը։ Մենք ունենք մոտ 1000 բնակավայր, 866 գյուղ ունենք այսօր եւ 49 քաղաքային համայնք, 48 առանց Երևանի։ Ընդհանուր համայնքների թիվը 915-ն է, բայց բնակավայրերի թիվը 1000-ն է։ Հիմա մենք այդ 915 համայնքից կամ 866 գյուղական համայնքներից մոտ 475-ը մինչև 1000 բնակիչ ունեն, մոտ 35 համայնք մինչև 100 բնակիչ ունեն, մոտ 200 համայնք մինչև 300 բնակիչ ունեն։ Ինչն է խնդիրը այդ փոքրիկ համայնքներում որևէ լիազորություն, որ բնակչին անհրաժեշտ է, որ բնակիչը դրանից կզգա ավելի բարեկեցիկ, չի մատուցվում, որովհետև այդ եղած գումարները, որ պետությունը դոտացիայի տեսքով, համարտեսման դոտացիայի տեսքով տալիս է մեր համայնքներին եւ իրենց եկամուտները, որ հավաքում են, դա բավարարում է ընդամենը այդ փոքր համայնքի վարչակազմի, խոսքը համայնքապետարանի աշխատակազմի աշխատողների ռոճիկը եւ փոքրիկ բանը շահագործման ծախսը, այսինքն այդ հոսանք գազ, եթե օգտագործում են 80%-ը գրեթե դրան է ծախսվում։ Գումար չի մնում, որպեսզի այդ համայնքը, համայնքի ղեկավարը որևէ ծառայություն մատուցի բնակչին։ Եվ ինչ գումարների մասն է խոսքը։ Մոտավորապես, ասենք, մեկ համայնքին ինչքան գումարի մասն է խոսքը, որ այս դեպքում փաստորեն կխնայվի վարչական ծախսերի վրա գումարը եւ կուղվի, ինչպես դուք եք նշում, համայնքի զարգացման։ Տարբեր համայնքներում տարբեր են, ասենք, կա 5 միլիոն փոքր համայնքներում մինչև 300, մեր երկրի օրենսդրությամբ 3.5 միլիոն պետություն դոտացիա է տալիս եւ իրենց եկամուտները, դա իրենց եկամուտները լինում է 2 միլիոն 3 միլիոնի կարգի այդ փոքրերում։ Լինում են 7, 8, 10, 15, 20 միլիոնանոց, ինչքան աճում է, այնքան աշխատակազմերը մեծ են միջալոց ու այդ գումարները ծախսվում։ Հիմա խոշորացում ասածը ինչ է, մեր քաղաքացիների, բնակիչների մոտ մի քիչ այլ կարծություն կա, որովհետև իրենք դեռ այդ բաներին ծանոթ չեն կարդացել։ Խոշորացումը միայն եւ միայն
համայնքապետարանի, այսինքն կառավարման ապարատի մասին է խոսքը։ Այսօրվա գործող համայնքում, եթե որևէ ծառայություն մատուցող, հանրային ծառայություն մատուցող հիմնարկություն կա, այսինքն մանկապարտեզիք դեմ բուշկետ, դպրոց առավելևս, նմանատիպ ծառայությունների մասին, խոշորացման մասին խոսք չկա, խոսքը վերաբերում է միայն կառավարման ապարատի մասին։ Այսինքն միայն շատ կոնկրետ, որ ասենք, գյուղապետարանների մասին է խոսքը։ Այո, գյուղապետարանի մասին, գյուղապետարանի աշխատակազմի։ Շատ լավ, պարոն Գիլան, ես առաջարկում եմ այս պահին դիտենք մեր տեսանյութը, որովհետև մեր նկանախումբը եղել է Թեղուտում, Գոշում, որոնք հավանաբար, եթե այո քվեարկենք, միանան Դիլիջան համայնքին։ Եվ պետք է ասել, ուղղակի առաջին մեսիջից հաղորդեմ, մեծ անտեղյակություն է այնտեղ, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Դիտենք տեսանյութը, հետո շարունակենք։ Ծաղիկոտ, յունոտ ապրիլի շեմին Տավուշի մարզի 6 համայնքում Հաղարծին, Թեղուտ, Գոշ, Աղավնավան, Խաչարձան, Հովք մարդիկ մի տեսակ շվարած են։ Մայրաքաղաքից մի քիչ ուշացած եկել իրենց էր է հասել նորությունը համայնքների խոշորացման մասին։ Արդեն քանի օր է տնից տուն, գյուղապետարանից գյուղապետարան թևածում է լուրը, հանրաքվե է լինելու։ Թե ինչ պիտի փոխի խոշորացումը իրենց գյուղերի առօրյայում, հեշտացնելու է կյանքը, թե հակառակը, մարդիկ դեռ աղոտ են պատկերացնում, ավելի ճիշտ չեն էլ պատկերացնում։ Միայն գիտեն, որ գյուղապետարանները լուծարվելու են, իսկ էլ ինչ գյուղ առանց գյուղապետարան, առանց գյուղապետ։ Հենց մենակ այս միտքը մարդկանց ցայտնոտի մեջ է գցել։ Մեր գյուղապետարանը լինի, մեր գյուղապետն աշխատի, մենք էլ չգնանք մի հազարակ թղթի մարդի լիճան ասենք։ Բայց այդպես չի լինելու։ Այս ձևի է լինելու, որ գյուղապետարան չլինի, որից պետք է կառավարման ձևեր կգտնեն, որ բայց այդպես չի լինի։ Ես չգիտեմ։ Չէ, լավ ձևեր կա թողանը։ Թողանը, որ լավ ձևեր կա։ Թեղուտը Տավուշի մարզի 6 գյուղերից մեկն է, որտեղ մայիսի 17-ին տեղական հանրաքվե է անցկացվելու։ Միավորվել դառնալ մեկ խոշոր համայնք Դիլիջան անվամբ համանուն կենտրոնով։ Խաչարձանի, Հովքի, Գոշի, Հաղարծինի, Աղավնավանքի եւ Թեղուտի բնակիչները երկու ամսից էլ քիչ ժամանակ ունեն կողմնորոշվելու իրենց ԱՅՈ-ի կամ ոչի հարցում, որոնք են խոշորացման նպատակները, առայժմ չգիտեն անգամ գյուղապետարաններում։ Մեզ ոչ ոք ոչինչ չի բացատրել, բարեփոխում կոչվածի էությունը չի հիմնավորել, ասում են միաբերան ու ի սկզբանե ինչ խոսք հասկանալի պատճառներով մեղմ ասած դժկամությամբ են վերաբերում փոփոխությանը։ Շատ բան չգիտեն, բայց դե մի բան հաստատ գիտեն, կրճատումներ են սպասվում։ Եթե խոշորացավ, չգիտեմ, ինչ ուշադրություն կդարձնի խոշոր համայնքը այս փոքր համայնքներին, պաշաճ ուշադրություն չի դարձնի։ Դե եթե մի ներկայացուցիչ են ասում, որ կլինի այստեղ մի ներկայացուցիչ, ինչ է անելու, հետաքրքիր է։ Եթե մենք այս ամբողջ աշխատակազմով չենք կարողանում ավելի խոշոր, ասենք, ծրագրեր բերենք կամ ավելի խոշոր գործեր կատարենք, մի ներկայացուցիչ ինչ է անելու։ Համայնքի գլխավոր շենքից դուրս էլ ծրագրի մանրամասներից անտեղյակ լինելը մարդկանց մտատանջության մեջ է պահում։ Դպրոց ունենք, մանկապարտեզը կառուցվում է, կոմունալ հարցերը լավից վատից լուծվում են, այսպես էլ մնաված չի։ Հանկարծակիորեն ընտրության շեմին կանգնած տավուշցիներին իրենց համայնքի ներկայիս վիճակը գոհացուցիչ է թվում արդեն։ Դե ուզում են, որ մեր գյուղը մնա իր տեղում, ոնց որ կա։ Փոփոխություն չեք ուզում։ Չէ, չէ։ Իսկ միգուցե փոփոխությունները ձեր գյուղի համար ավելի լավ։ Չէ, այն սենց լավ է։ Դե որ լապեն լի կարող ակնենք էլ, տենակ լապեն են անում ժողովրդի մարդ կնանել, բա ինչ կանա։ Մենք չենք ուզում Թեղուտը միանա, եթե հակառակը կննի, թող Լիլիջանը միանա Թեղուտին։ Ես խոշացում ինչ որ տեղոքուտ կա, թե վնաս, ոչ մայր տեղեկաց հասնչ ուզում, ես նպատահականը գյուղացին աշվեք։ Թեղուտի հարևան նոր ծրագրի բերումով նաև Բախտակից Հաղարծինում էլ անհանգիստ են։ Գյուղապետը տեղում չէր, հնարավոր է նաև չէր ցանկացել անկեղծանալ։ Զրուցեցինք գյուղապետարանի մյուս աշխատակիցների հետ։ Ամենամեծ սենյակում խմբված համացանցում լուրերն էին պրպտում, մտամոլոր անկեղծանում են։ Ուզում ենք տեսնենք, ինչ պարզաբանումներ կան խոշորացման այս ծրագրից։ Այստեղ էլ խոշորացումը ասոցացնում են միայն գյուղապետարանների լուծարման հետ։ Որ կառավարությունը մտադիր է այս եղանակով միջոցներ տնտեսել ու դրանք ուղղել գյուղացիների չլուծված խնդիրներին, կապիտալ ներդրումներ անել, ճանապարհներ բարեկարգել, համայնքային իշխանությունն ապակենտրոնացնել, թերահավատ են ու չեն թաքցնում։ Դե ասում են խոշորացնում ենք, ուղղակի խոշորացնում ենք, թե հետո ինչ ա լինելու, ինչ ծրագրով, մենք ոչ մի բան չգիտենք։ Խոշորացնում են ու վсё։ Դե ԶԵԿ-ը 4000 ավել բնակչությունը գյուղը ինչ անելու, ում են դիմելու, հազարումի հարց կա։ Պարզաբանումներ մանրամասներ են փնտրում նաև Գոշ համայնքում։ Հանրաքվեի են պատրաստվում, մինչդեռ չգիտեն իրենց ասած այոն կամ ոչ է, ինչ են փոխելու իրենց գյուղի կյանքում, եթե իհարկե փոխելու են։ Սպասում են մարդիկ բացատրությունների կամ հանդիպումներ ունենան։ Տեղեկատվության պակաս կա։ Պարոն Գիլան, այս պատկերը տեսնելով մի տեսակ տպավորություն է ստացվում, թե շատ հանկարծակի սկսվեց այս ծրագիրը մի տեսակ անակնկալ կերպով, և
առաջին մեծ խնդիրը, որ կա, մարդիկ ուղղակի անտեղյակ են։ Ինչու այսպես միանգամից, ինչու նախապես չտեղեկացվեց, չլուսավորվեցին մարդիկ, թե ինչ էի վերջը տեղի ունենալու։ Դուք ճիշտ եք, նման բանկա մեր բնակիչները մի քիչ անտեղյակ են, մենք նույնպես երեկ ես եղել եմ Թեղուտ համայնքում, Հովք համայնքում, իրոք բնակիչները անտեղյակ են, բայց որ ասել հանկարծակի է սկսվել, դա հանկարծակի չի սկսվել, դեռ 2008 թվականից հայեցակարգային մոտեցումը կառավարությունը հավանություն է տվել, 11-ին հայեցակարգը հաստատվել է, մենք այդ կոնկրետ այդ պիլոտային փնջերի համայնքների ղեկավարների ավականների հետ բազմաթիվ անգամ էս վերջին մի տարու ընթացքում անընդհատ հանդիպումներ են եղել, բացատրվել են նրանք բոլորը դրանից տեղյակ են, ցավալի է որ համայնքի ղեկավարը եւ այդ ավականին իրենց բնակիչներին չեն տեղեկացրել։ Բայց գյուղապետարանի աշխատողներն են ասում անտեղյակ են։ Դե ցավալի է, բայց դա առնվազն ես կարող եմ ասել ստախոսությունն է, որովհետեւ նման բան գոյություն չունի, ես բոլոր այդ համայնքի ղեկավարների աչքերին նայելով կարող եմ օրերով ժամերով ապացուցել թե ինչքան հանդիպումներ է եղել, իրենց բացատրվել է այդ ծրագիրը ներկայացվել է շատ մանրամասն։ Եվ հիմա էլ շարունակվում են, այո, բացատրական աշխատանքներ։ Հիմա մենք ակտիվ, ինտենսիվ տարբեր խմբեր կան, որ համայնքներում գույքագրումներ են անում, խնդիրներ են վերանում, որոնք արդեն իսկ մի քանի անգամ վերանված է, բայց քանի որ ուզում ենք, որ նաև մասնակցային լինի, բնակիչներն էլ նույնպես իրենց հիմնախնդիրներ ասեն, որ նա առաջնահերթ իրենց համար, որովհետև այս ծրագիրը, պիլոտային ծրագիրը, որ կառավարությունը հավանության է արժանացել եւ հանրաքվե նշանակված մայիսի 17-ին, ենթադրում է նաև ներդրումներ այդ կոնկրետ փնջերում այդ համայնքների, այդ բնակավայրերի հիմնախնդիրների լուծման համար, ինչի համար հիմա ակտիվ աշխատանք է գնում, որպեսզի բնակության մասնակցությունը նույնպես լինի այդ հիմնախնդիրները, մենք ունենք գյուղապետի կողմից տրված հիմնախնդիրներ, մարզպետարանի կողմից վերհանված, բայց նաև մենք ուզում ենք նաև մասնակցային դասներ, բնակիչները ինչ որ բան ասեն, միգուցե առաջնահերթ է իրենց համար ճրագիզն է, ոչ թե չգիտեմ, ասենք մանկապարտեզի տանիքը կամ այլ խնդիր։ Այսինքն այս խոշորացումը նաև ներդրումներ է նշանակում։ Իհարկե, իհարկե ներդրումներ են լինելու։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք դարձնենք արդյունավետ կառավարում, այդ ֆինանսական միջոցները, որ ասում ենք խնայում ենք, խնայելը սենց է, այդ միջոցները, որ ասենք ցանկացած համայնքում նույն Հաղարծինում, Թեղուտում այսօր ծախսում մեր իրենց ծախսային բյուջեով, այդ նույն միջոցները այդ համայնքում ծախսվում է, լրացուցիչ նաև գումարներ անդեղ մտնելու։ Մենք ասում ենք այդ գումարը, որ ծախսվում է քարտուղարի հաշվապահի վրա, ծախսենք ավելի արդյունավետ, այսինքն ռոճիկ տանք այն քաղաքացուն, այն ծառայողին, որը համայնքային համայնքի բնակիչներին ծառայություն կմատուցի։ Այսինքն, այնտեղ միգուցե երեք Թեղուտում ասում են, որ անասնաբույժը Դիլիջանից միջև գալիս է մեր կողմերը եւ այլն եւ այլն։ Միգուցե այնտեղ անասնաբույժը լրացուցիչ հաշտիկա, պետք արդեն համայնքի ինքը բնակիչները իրանք որոշեն, որն անհրաժեշտ։ Միգուցե որտեղ որ ասենք ագրարային հողեր են շատ, ագրոնոմ է պետք, գյուղատնտես է պետք, կամ չգիտեմ, բուժկետ է պետք, բուժքույր է պետք, ստեղծենք այն աշխատատեղեր, այդ որ ասում են կրճատում է, չէ՞, այո, համայնքային ծառայողները կրճատում են, բայց լրացուցիչ աշխատատեղեր պետք է ստեղծվի, որը ծառայություն մատուցի բնակչին։ Այսինքն ես այսպես եմ հասկանում, օրինակ գյուղապետարանի այն աշխատողները պարտադիր, որոնք կան աշխատող, չգիտեմ, քարտուղար, գյուղապետ եւ այլն, շատ տեղյակ չեմ, դրանք կլուծարվեն, բայց ըստ անհրաժեշտության նոր հաստիկներ կմտնեն։ Շատ ուրիշ հարց է, նախ այդ ասեմ, որ մեր բոլոր այսօրվա գործող համայնքներում լինելու են համայնքի ղեկավարի ներկայացուցիչ, ինչի մասին որ մեր բնակիչները, գյուղապետերը նույնպես ասում են, որ մի տեղեկանքի համար պետք է հասնել, չգիտեմ, գնանք Դիլիջան, ինչի համար։ Դա իսպար նման հարց չի կարող լինել, որովհետեւ ամեն այսօրվա գործող համայնքում այսուհետ բնակավայրում խոշորացումից հետո լինելու է համայնքի ղեկավարի ներկայացուցիչ, որը լինելու է անպայման այդ տվյալ բնակավայրի բնակիչ, նաև հարգանքն է վայելելու այդ գյուղի բնակիչների, ու այդ համայնքի ղեկավարի ներկայացուցիչը բոլոր տեսակի տեղեկանքները, ինչ որ այսօր համայնքի ղեկավարը որպես ինքը ծառայություն է մատուցում իր բնակիչներին, դա անելու է։ Նաև մնացած այլ խնդիրները, որ դիմ լիազորությունը չի բխում, չգիտեմ, ինքը օգնում է մարդկանց հիվանդանոց տանելու տարբեր մի հոգի է լինելու, կհասցնի այդ մի հոգի ստանալ։ Կախված բնակցության թվից, կոնկրետ եթե մենք Դիլիջանի օրինակն ենք շոշափում, Հաղարծինի մասին խոսենք, Հաղարծինը 4000 բնակիչ ունի, այնտեղ հավանական է, բացի համայնքի, ոչ թե հավանական է, հաշվարկները ցույց են տալիս, որ այնտեղ հարկավոր է նաև բացի համայնքի ղեկավարից համայնքային ծառայողներ լինեն, 3000-ից ավել բնակցություն ունեցող համայնքներում բացի համայնքի ղեկավարի ներկայացուցիչ անպայման նաև համայնքային ծառայողներ են լինելու, որոնք բնակիչների հետ աշխատելու են։ Բայց ելի նույն հաստիկները, փաստորեն նույն միջոցները կօգտագործվեն եւ միջոցների շահառուցիչը։ Չէ, միջոցները չեն օգտագործվի։ Տեսեք, այդ միջոցները, որ օգտագործվում են, այնտեղ ասենք, եթե Հաղարծինում 15 աշխատող է, լինելու է ընդամենը 3-ը համայնքի ղեկավարի հետ։ Իսկ գործազուրկներ կլինեն այնուամենայնիվ, ինչպես որ այսօր ազանգում։ Մենք ինչ ենք առաջարկում, ասում ենք, այդ գործազուրկը ցավալի է, բայց կարող է լինել, բայց սա բարեփոխում է, բայց
մենք այլ ընտրանք չունենք, որպեսզի մեր գյուղը զարգացնենք, շանսը որպեսզի մեր գյուղը զարգանան։ Փաստը ցույց է տալիս, որ այսօր մեր գյուղը չի զարգանում, չէ՞։ Բոլորս էլ գիտենք։ Չնայած որ ունենք զարգացած գյուղ եւ ունենք չզարգացած, որը զարգացածներն էլ հարաբերական են։ Ես մի բան ասեմ, էլի ձեզ ընդհանրեն մի քանի որ ավելի բան լինի տեսանք։ Այո, ուզում եմ ավելի հասկանալի թե ինչի է սա ավելի արդյունավետ կառավարում, այ դա համոզիչ է։ Ես պարզ թվաբանություն անենք։ Վերջին 4 տարվա մեջ միայն կառավարության կողմից 50 միլիարդ դրամ համայնքներում հրատապ ծրագրեր է արվել համայնքներում, փոքր գյուղերում, խոշոր գյուղերում եւ այլն եւ այլն։ Մենք ունենք բազմաթիվ միջազգային կազմակերպություններ Հայաստանում, որոնք գյուղերում ծրագիր են անում։ Այդ փոքր գյուղերում տեսեք ինչ է ստացվում։ Մանկապարտեզ են կառուցում։ Մանկապարտեզը շահագործելու համար գյուղապետարանը փող չունի։ Ինքը այդ մանկապարտեզը շահագործելու համար փող չունի, ջերուցում անի, սեզոնային աշխատացնում, չի կարող աշխատացնի, գալի ասում է փող տվեք այդ մանկապարտեզի աշխատողներին ռոճիկ տամ։ Մենք տարել այնտեղ մանկապարտեզը կառուցել ենք, բայց ինքը չի կարողանում շահագործի։ Մենք ինչ ենք ասում, այս գումարները ավելի արդյունավետ ծախսենք, մանկապարտեզի վրա ծախսենք ոչ թե քարտուղարի։ Նաև համայնքը շանս է ունենում, այսօր ինչպես է մեր միջազգային բոլոր կազմակերպություններով, որ նույնիսկ կառավարության ծրագրերով, եթե այնտեղ ներդրումային ծրագիր իրականացվում, պահանջվում է 10% համաֆինանսավորում, համայնքը պետք է համաֆինանսավորում անի։ Ցավոք սրտի մեր այդ համայնքները այդ համաֆինանսավորման գումարներ չունեն, գալի ասում են ընդեր կառավարություն, մեզ համաֆինանսավորման փող տուր։ Դա շանս է համայնքին արդեն խոշորացված, որպեսզի իրենք ծրագրեր բերեն, այսինքն համաֆինանսավորման գումար կունենան եւ կարող են իրենք ինքնուրույն ծրագրեր բերեն, ոչ թե կառավարությունը գնա այնտեղ ծրագիր անի։ Պարոն Գիլյան, ասում եք արդյունավետ կառավարում, այ ինչ երաշխիք, որ հաղարտինցին կամ թեղուցին կսկսի ավելի լավ ապրել միանալով Դիլիջանին։ Տեսեք, ասեմ, խոշորացման պարագայում մենք այդ ամբողջ համայնքի համար ընդանում ենք կոնսոլիդացված մեկ բյուջեթ, է հիմա 7 համայնքները մեր առանձին բյուջեներ ունեն, մի բյուջե է լինելու այդ համայնքի համար։ Նաև հողերն են միավորվելու, որը նաև ռեսուրս է իրականացնելու, արդյունավետ իրականացում իրականացնելու համար։ Տեսեք, բյուջեները երբ որ խոշորացնում ենք, այսօր Դիլիջան համայնքի բյուջեն մոտ 500 միլիոնի կարգ է, Թեղուտինը ենթադրենք 50 միլիոն։ Հիմա ինչ հաստատում, Թեղուտի բնակիչը եթե այսօր 50 միլիոնեի ակնկալիք ուներ, որ իր համայնքում ծախսվելու է, այս պարագայում արդեն ինքը 500-600-700 միլիոնի մասն է խոսքը, այդ բոլորի կոնսոլիդացված բյուջեն։ Ինչ հնարավորություն անձեռնում, ասում եմ, ծրագրեր ներգրավելու, ծախսեր անելու համար։ Դա փաստա, դա հասարակ թվաբանություն է։ Մեր պարոն նախարարի հետ եղել ենք վերջին օրերին նաև Տաթևի Փնջի գյուղերում, նույն Շինուհայրում, այնտեղ Շինուհայրում, ասենք, խնդիրները վերահանվել, ժողովուրդը բարձացել է այդ հարցը, երբ որ ժողովրդի հետ մեր նախարարը խոսում է, մեր բնակիչներից շատ մի քանի գյուղում, օրինակ Սովարանցում եւ մյուս Կողքի գյուղում մարդիկ, 80 տարեկան մարդիկ բարձացան եւ ասացին, որ պարոն նախարար, ինչու եք ուշացրել, պետքա շուտ անեիք։ Գյուղերը դադարեցին, նոր եկան անում, ասում է։ Ես ծանոթանում էի նաև արձագանքներին, թե այսօր հիմնական նաև քննադատություններ են հնչում։ Տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը 3 երկուան համացանցում տեղադրել էր բացնամակ տարածքային կառավարման նախարարին եւ ասում էր՝ մոտավորապես փրկեք մեզ այս ծրագրից, մենք համաձայն ենք մասնակցել համայնքների հզորացման, ոչ թե խոշորացման ծրագրին, եւ մասնավորապես վտանգավոր էր համարում այս ծրագիրը, հիշելով խորհրդային տարիների փորձը, թե ինչպես 300 համայնք, ինչպես նաեւ նշում, ուղակի ոչնչացան, բնաջնջվեցին։ Մեր հարգաժան ընկերները նման կարծիք են հայտնում, նախ սովետական տարիների փորձը այլ էր, այն ժամանակ ուրբանիզացիա էր ընդամենը, այնտեղ այն ժամանակ համարվում էր հատկապես Խրուշչովյան տարիներին, որ գյուղը արդյունավետ չի, բերեք արդյունաբերական կենտրոններ ստեղծենք, քաղաքներ ստեղծենք, ինչի արդյունքում մեր Հայաստանում այդ կենտրոնները առաջացան եւ Չարենցավանը, Հրազդանը կամ նույնիսկ Երևանը Ռուսաստանից չեն գալու, մեր գյուղի բնակիչները պետք է գային բնականաբար այդ գործարաններում աշխատելու։ Այն ժամանակ գյուղը համարվում էր անարդյունավետ ու գյուղը փակվում էր։ Մենք նման մեր խոշորացման ծրագրի մեջ նման բան չկա, մեր բնակավայրերը, գյուղերը մնալու են նույն ձևի, նույն անուններով, նույն հասցեներով։ Խոսքը միայն եւ միայն կրկնեմ, ապարատի կենտրոնացման մասին է։ Բնակիչը իր վրա բացի լավից վատառումով ոչ մի բան չի ստանում։ Նրա ազնագիրը մնալու է նույնը, հասցեն նույնը, գյուղի անունը նույնը, տրադիցիաները նույնը, բոլոր ամեն ինչ, ինչ որ կախված է իր ինքնուրույնության հետ, նույնը նա ինքը շփվելու է իր բնակչի, իր գյուղի բնակիչ համակի ղեկավար ներկայացուցիչի հետ, որևէ խնդիր չունենալ, ասում եմ, բացի լավից, բացի այն ծրագրերից, որ մենք իրականացնելու ենք, դե խնդիրը որն է։ Սովետական միության օրինակը բերելը շատ սխալ է, դա առնվազն ուրիշ բան է։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Գիլյան, թե որքանով են համոզիչ ձեր փաստարկները, նաև ցույց կտա առաջիկա հանրակրվեի պատասխանը։ Իհարկե։ Հաջողություն։ Շնորհակալ եմ։
Այսքանը սա հրապարակն էր, որտեղ քննարկում ենք արդիական թեմաներ, փորձում փոխանցել օգտակար լուրեր։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Հաջողություն։